Ողջույն մեր շացելի YouTube-յան հետևորդներ, շատ վաղուց է ինչ փաթեթների վիդեո չեմ արել, չգիտեմ ինչի, տենց չեմ ուզում այստեղ նկարել, չէի ուզում նկարել, իսկ հիմա նորից վերսկսել եմ փաթեթների վիդեոն։ Այսօր ունեմ կոսմետիկ միջոցների փաթեթ, պատվիրել էի My Skin by Mary Edge-ից, այնքան հավես բաներ եմ պատվիրել, հիմա հերթով աբզոր կանեմ, կտեսնեք, ու եթե դուք էլ ուզենաք, իհարկե կարող եք պատվիրել իրենց մոտից, գնացին։ Տեսեք ինչքան սիրուն փաթեթավորումա, սա իրանց լոգոնա, My Skin-ը կոչվում, տեսեք այսպես։ Իսկ հիմա ձեզ ցույց տամ հերթով, թե ինչեր էի պատվիրել։ Առաջինը ամենահավեսներից մեկը էս յաչեիկանը, որը չեմ կարողանում ոչ մի կերպ ես մացել։ Դոպե։ Փոքրից էլ դուացես։ Դենա։ Էդի կախելու մասն է։ Ես ուղղակի։ Թարս էի ես ուղղակի բացել։ Չէ, թարս չի բացել, սենց տեսեք։ Իսկ այ չի ներքևի բացած։ Էսպես։ Դե սիրենք, գիտեք, գուպկաներ են, սպոնժեր են, ու սենց յաչեիկայի նման է, շատ հարմար է, էլի։ Իսկ ինչու ներքև։ Հա։ Դեմալի ես գույնը պատվիրել։ Մի խոսքով, այսպես սրա տարբեր գույները կա, ես էստեղ հիմա կդնեմ, կտեսնեք, տեսեք ինչ կոն սիրուն գույներ ունեն։ Չգիտեմ ինչի դեղին է որոշեցի, որտեղ տարբեր գույների սպոնժեր ունեցել եմ, բայց ես գույնի սպոնժը չեմ ունեցել։ Էս էսպես, անցանք առաջ, հիմա այս սպոնժերը դնելու համար աման ունեի, բայց այս սրանից չունեի, հավեսնա։ Տեսեք։ Այսպես։ Դեսեք ինչ պատ կյութը։ Այսպես։ Սինում է կու։ Ոպ։ Մեջ է սպոնժիկը, շատ կյութնա։ Սերտիկա։ Սակը։ Մի խոսքով է սպոնժիկներն էր վերաբերվում, հիմա անցնենք առաջ։ Այստեղ ինքան սիրուն է, ինքան սիրուն է։ Ու իդեպ ասեմ իրանց մոտ ամբողջ տեսականին առկա է։ Տեսեք ինչ սիրուն է։ Վերջնա բալզամների հավաքածուի է, ես բալզամները շատ եմ սիրում, ես բավականին իրանք հայտնի բալզամներ են։ Տեսեք տարբեր գույների ու տարբեր հոտերի են։ Շատ-շատ են գովում ես վազելինները, իսկապես մեկը ավոկադո է, մեղը, ինչ-որ ծաղիկ կա ու երևի թե մեկը բանա։ Այսպես չի դեմ ինչա։ Համենայն դեպս վերջություն է, հիմա մի հատ բացենք միասին, այսինքն անպայման եմ օգտագործելու բաներ կա, որոնք ես իհարկե հետո վաճառում եմ, մեծ մասը կոսմետիկայից վաճառում եմ, տենց բաներ եմ կազմակերպում Instagram-ում ժամանակ առ ժամանակ ու ասեմ, որ շատ-շատ գոհ են մնում հետևորդներս ու շատ մատչելի գներով, կրկնակի մատչելի վաճառում եմ։ Ոչ սրանք հաստատ չեն վաճառի, տեսեք հլը, մինիատյուրնի են հլը, ինչքան, տեսեք ինչպես են, մոտնել ինչ լովնա, Վասիլ Գանձս, տեսեք, մի խոսքով հրաշքայի շատ կոհեմ ես վազելինները, անհամբեր սպասում էի, որ տեսա ես վազելինները, ինձ մի անգամից սիրարվեցի շատ, հա դե շոկա պետք է այստեղ դնել, այսպես պետք է դնել ես վազելինները, այսպես, այն ես սիրուն փակի ու դիր մեջը, հա, անցանք առաջ, շոտ սիրուն եմ, հելե որ ահավոր գոհեմ, օ, պաչինե, ես պաչինե շատ եմ օգտագոր, պաչինե շատ եմ օգտագործում, ես պաչին սիրենյուհի պաչիա, իհարկե հիմա չեմ բացի ես պաչին, որովհետև ես հիմա բացածնը պաչի օգտագործում եմ, բայց այս սիրենյուհիների ցուլը չեմ ունեցել, գրեյպա, գրեյպի պաչիները, ու այս թույն բան է, բան դեմքի մակրողն է, դեմքի տեսակ կդնեմ նկարը, կտեսնեք սրանից է, պրպուրը, հա, բայց գխիկով, որսենց ու շատ պանվայան էդ գխիկովները, ու նաև ձերքի կրեմ լոտուսի հոտով, սրա տարբեր հոտերը կամ։ Ունեցել եմ։ Ինձ խոսքով վերջնա։ Սրանից հենց այս հոտի չեմ ունեցել, բայց տեսնեմ, դե կորեականները սա փակա, չա։
Mi խոսքով, բացառապես օրիգինալ տեսականի, իրանց էջում ամեն ինչ սենց ընտիր, սիրուն պուպուշ էջուն են, յուրահատուկ բաներ են վաճառում ու շատ հարմար գներով։ Այնպես որ իրանց էջը տակը կթողեմ, ինձ ես գնամ շառնակեմ վայելել այս իմ նոր բաները, նոր ձեռքը, նոր գնումներս։ Այսքան բան ապրեք, որ միջև վերջնայացիք, գրեք տեսնեմ, որ հավանեցիք ու որից եք օգտագործում։